Նոյեմբերի 13-ին Փարիզում տեղի ունեցած Ֆրանսիան և ամբողջ աշխարհը ցնցած աննախադեպ ահաբեկության կապակցությամբ լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ցավակցություն է հայտնել լոռու մարզի հետ համագործակցող բարեկամ Ֆրանսիայի Պրովանս-Ալպ-Կոտ-դազուր ռեգիոնալ խորհրդի նախագահ Միշել Վոզելին և Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շարպանտեին։ Մարզպետը Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին ու զոհվածների հարազատներին մաղթել է ուժ և համբերություն դիմակայելու սարսափազդու դեպքերի հետևանքներին և նշել է, որ հայ ժողովուրդը, այդ թվում և լոռու մարզի բնակությունը ցավակցում և վշտակցում են բարեկամ ժողովրդին։